Բարև ձեզ, հարգելի հեռուստատեսողներ, եթե ու մարարության խոհանոցն է, այսօր մեզ օգնելու է Գրիշա Անտինյանը, որը հանդիսանում է Հայ խոհարարական ավանդույթների զարգացման և պահպանման հասարակական կազմակերպության խորհրդի անդամ, և ի պաշտոն է, և հավերժորեն հանդիսանում է իմ լավ բարեկամը։ Բարև Գրիշա։ Շնորհակալություն ծեզ։ Ինչպես ես։ Շնորհակալություն, շատ լավ։ Ոնց է տրամադրությունը, լավ է։ Իհարկե շատ լավ է տրամադրությունը։ Այդ լավ տրամադրությունը ինչ լավ տրամադրության արդյունքում ինչ ենք ունենալու մենք։ Այսօր մենք կպատրաստենք Կիլիկիո Հագանի։ Սա շատ հետաքրքիր կերակրատեսակ է, որը պատրաստվելու է գարի մսից, որպես խավարտավորվելու է բանջարեղենով, լցոնվելու է տակդեղի մեջ և մատուցվելու է սնկի սոուսով։ Շատ լավ, շատ լավ։ Ասեմ, որ նախապես մենք տակդեղը կտրել ենք, գլխի մասը, գլխի մասն էս հյուրսատորներին որպեսի պազնենի, գլխի մասը կտրել ենք, հանել ենք, հիմա մենք բուսայողը կլսնենք տապակի մեջ։ Շատ լավ, Գրիշան։ Տակդեղը դնում ենք, որպեսի մի փոքր տապակվի, մի փոքր թուլանա, ես աշխատեմ քեզ օգնել այդ հարցում։ Հա, միչև դու մի փոքր տապակես դաս ենցրակ ժան, երբ տեղափոխես մատուցվող ապսեի մեջ, այդ ընթացքում ես կաշխատեմ կտրտել միսը։ Լավ, միսը ինչ միսեր, մենք նորից կիշտեմ։ Նախապես մարինացված գարի փապկամիսն է։ Ահա, իսկ մենք մարինացվել ենք, ինչպես։ Մարինացնում ենք կիտրոնի հյութով, աղով, պղպեղով, սոխի հյութով, ավելացնում ենք նաև ուրցի թուրմ, այո, և դնթողնում ենք մոտարապես 12-ից մինչև 24 ժամ մարինացվի ինքը։ Ահա, մկանայն նյուսվածքը փափկի, այո, թուլանա, համայն հատկանիշներ վերցնի, որպիսի մենք կարողանանք արդեն հեշտությամբ տապակել։ Կիլիկիա Հագանի, Հագանի Կիլիկիա։ Մեր տակդեղը տապակվում է, հա, սեզրակ։ Պղպեղը տապակեցինք ասեն, նույն տապակի մեջ տապակում ենք նաև միսը, փոքր բուսայող ավելացնենք, սեզրակ ջան, ես կտրտեմ արդեն խավարտի համար նախատեսված տակդեղը, ծողիկաձև կտրտում ենք նաև բանջարեղենները խավարտի համար։ Հիմա, քանի որ միսը մենք տապակվում է, սեզա, խնդրում եմ միսը քաշենք մի կողմի վրա, մի փոքր ուժեղացնենք, և մի անգամից կողքը տապակենք նաև բանջարեղենը, որպեսի բանջարեղենը ինքը նույնպես համեմվի մսի հյութով։ Շատ լավ, Գրիշան։ Ինչպես ասում են, ոնց կասես։ Առանձին տապակում ենք բանջարեղենը սնկի հետ միասին, ինչպես մեր վարպետ Գրիշան արդեն ասեց, նաև այստեղ մսի հյութն է մասնակցում տապակմանը։ Բարեկամներ, մի մասում միսն ենք տեղադրում, մի մասում բանջարեղենը, և հոգ ենք տանում, որ մսից արտազատումներ ամենայն դեպս որոնք որ կան, խառնվեն բանջարեղեն և սնկին, և ստանան յուրահատուկ համ։ Հիմա մենք, պարոն Մամուլյան, կպատրաստենք նաև թացանը, Կիլիկիո Հագանի թացանը։ Պատրաստենք, Գրիշան, ինչ ասես պետի պատրաստենք այսօր, այսօր շատ լավ օր է, և օրը քոնն է, ոնց կկամենաս, ինչ կկամենաս, այն էլ կպատրաստենք։ Շնորհակալություն, պարոն Մամուլյան, թացանը պատրաստելու համար մանր, մանր քերիչով քերում ենք սունկը։ Լավ։ Ընդհանրապես ընդունված է, որ սնկի սոուսները կտրտում են սունկը, այս տարբերակում ես գերադասում եմ սունկը անցկացնել քերիչով և չավելացնել ոչ մի, ասենք, կամ կարտոֆիլի ալյուր, կամ ասենք սովորական ալյուր, քանի որ թանձրուկ ստանալու համար, թանձրուկ ստանալու համար, հենց սունկը մտածված մարացնում ենք, մի փոքր ավելացնում ենք բուսայուղ, ավելացնենք նաև կարակ, պարոն Մամուլյան։ Ես քո լարումը հասկանում եմ, լարված վիճակը հասկանում եմ, շատ պատասխանատու
գործ է, երբ որ դու կերակուրը պատրաստում ես եւ նաեւ աշխատում ես, որ այն կերակրատեսակը, այդ հին ավանդական կերակրատեսակը նորովի ներկայացնել։ Գրիշա ջան, դու ինձ հուշի, թե բանջարեղենի հետ ինչ ենք տապակում։ Հիմա պարոն Մամուլյան, միսը կարող եք լցնել։ Որտեղ լցնեմ։ Տապակած տակ դերի մեջ լցնեմ։ Բանջարեղենը շարունակենք մի քիչ տապակել։ Լցնեմ թթվասերը։ Հարգելի դիտողներ, ես տապակը վերցնում եմ կրակից։ Թթվասերը ավելացնում եմ տապակի մեջ։ Իսկ ես սխտոր եմ ավելացնում խավարտին, հա։ Այո։ Մի փոքր խառնում եմ, թողնում եմ թթվասերը տաքանա։ Եվ նոր հետո դնում եմ նորից կրակին, ինչու, որովհետև որպեսի թթվասերային սոուսները բոլորս գիտենք, որ հատկություն ունեն կտրվելու, հա, այսպես ասած, որպեսի չկտրվի մեր սոուսը, թթվասերը վերցնում ենք կրակից տապակը, խառնում ենք թթվասերը, նոր դնում ենք կրակին, որպեսի նորից պատրաստվի։ Սոուսին դա ավելացնում ենք աղ, սև պղպեղ, պղպեղ, պատրաստ է, մեր խավարտնել է պատրաստ, պարոն Մամուլյան, կարող ենք դատարկել ափսեի մեջ։ Մի քիչ աղ ավելացնենք խավարտին, այսպես, սա հենց նավն է, նավի մի կողմ կլինի խավարտը որպես ցամար, մյուս կողմում նշան հիմա կասի, թե ինչ կլինի։ Թացանի վրա կավելացնենք կիտրոնի հյութ մի փոքր, կիլիկայից կիտրոն, չէ՞։ Այո, Սեթակյան, որ խնդրեմ, մեր կիլիկյան նավի առագաստը կպատրաստես։ Իհարկե։ Ինչի՞ չեմ պատրաստի։ Ես հիշում եմ, թե ոնց էին մեր պապերը կիլիկի առագաստի նավը պատրաստում։ Որպեսի մեր կերակրատեսակին մի փոքր թարմություն տանք, նաև դնում ենք թարմ լոլիկ կտրտած։ Կտրտում ենք համքեղ։ Համքեղով զարդարում ենք։ Եվ վերջում ավելացնում ենք մեր թացանը, արդեն պատրաստված սնկից, թթվասերից և կիտրոնի հյութով։ Այո։ Բարեկամներ, Հագանի կերակրատեսակը ենթադրում է սոուս անպայման, այսինքն դրանք մի կերակրատեսակների մի մեծ խումբ են, որոնք կամ պատրաստում են թացանի մեջ, սոուսի մեջ, կամ վերջում ավելացվում է անպայման, պարտադիր է սոուսը։ Մեր կերակրատեսակը արդեն պատրաստ է։ Իշա ջան, այս նավով մենք կարող ենք նավարկել բոլոր օվկիանոսներում, բոլոր օվկիանոսում, այնպես ինչպես նավարկել են մեր նախնիները Կիլիկիայի։
թակավորության։ Կարող են մեր հերոստատիտողները պատրաստել և հաճահամտեսել սա, շատ հետաքրքիր և համադրություն ունեցող կերակրատեսակ և հետաքրքիր անվանումով։ Ես ավելացնեմ, որ կարող ենք նաև մսի հետ մի քիչ, կես մասը թացանի հենց մսի հետ մի քիչ, այսպես տաբակել, նոր լսնել բանը, սա նախնական մեր բանում արդեն ասել էինք, խոսել էինք Գրիշայի հետ։ Գրիշա ջան, շնորհակալություն, ես ուզում եմ, որ դու ինքդ ներկայացնես կերակրատեսակը և քո ցանկությունը հղես մեր հերոստատիտողներին։ Ցանկանում եմ մեր հերոստատիտողներին, որպեսզի ավելի շատ օգտագործեն հայկական խոհանոց, ավելի շատ օգտագործվի հայկական կերակրատեսակներ իրենց ընտանիքներում և չմոռանանք, որ անընդհատ ասենք, որ հայկական խոհանոցը դա աշխարհի ամենալավագույն խոհանոցն է, եթե լավագույն խոհանոցներից մեկն է, եթե ոչ ամենալավագույնը։ Շատ լավ, Գրիշ ջան։ Բարեկամներ, ես շարունակեմ նաև Գրիշայի միտքը, այո, մենք ունենք հզոր խոհանոց, մենք ժառանգորդենք մի հզոր, հզորագույն խոհանոց ունեցող ազգի, և մեր աշխատանքները ուզում ենք, որ նպաստի, մեր աշխատանքներով ուզում ենք նպաստել ձեր այդ զգացողությանը, որ ունենք շատ բազմազան խոհանոց, ուզում ենք նպաստել ձեր առողջությանը և ձեր երջանկությանը։ Բարեկամներ, ցանկանում եմ ձեզ բոլորդ զբաղվեք, որ զբաղված լինեք ձեր սիրելի գործով, այնպես ինչպես մենք ենք մեր զբաղված մեր սիրելի գործով, և սա կարծում եմ ամենաերջանիկ պահն է մարդու համար, եթե ինքը զբաղվում է իր սիրած աշխատանքով։ Եվ նաև ուզում եմ, որ մենք բոլորս վստահաբար հպարտանանք մեր ինքնությամբ։ Կիլիկյո Հագանի, Գարան Միս 250 գրամ, Տակդեղ 1 հատ, Սմբուկ 100 գրամ, Մարվանդակ 50 գրամ, Սխտոր 5 գրամ, Ընկույս 20 գրամ, Լոլիկ 100 գրամ, Ձետ 30 գրամ, Կարակ 20 գրամ, Աղ պղպեղ։ Վրան ավելացնել թացան, Սունկ 100 գրամ, Թթվասեր 50 գրամ, Կիտրոնի հյութ։ Բարեախորժակ։ Ստեղծյուն բարեկամներ, կհանդիպենք հաջորդ անգամ։